Ես դա անում եմ Հիսուսի համար։ Նա իմ ամեն ինչն է։ Եթե նա իմ ամեն ինչն է, ուրեմն ես պետք է կարողանամ խոսել մարդկանց հետ այն անձի մասին, որին սիրում եմ։ Քանզի ես սիրում եմ նրան, ես այստեղ եմ այսօր։ Եվ ես անում եմ դա Հիսուսի համար, Աստծո առավել փառքի եւ մարդկանց բարօրության համար։ Ուրախություն։ Սա սիրո խորհուրդն է։ Երբ սիրահարված ես, լի ես ուրախությամբ։ Եթե մենք ընդունում ենք ավետարանը, այդ բարի լուրը, որ Աստված սիրում է մեզ, որ մենք նրա համար շատ հատուկ ինչ-որ մեկն ենք, որ քնքշությամբ եւ սիրով նա ստեղծել է մեզ, նա սիրում է մեզ, նա ողջ է պահում մեզ։ Ամբողջ այդ քնքշությունը եւ սերն են ողջ ուրախության պատճառը։ Ահա թե ինչու եկավ Հիսուսը, որբեսի ուրախությունը լինի քոնը։ Շաբաթ առավոտ է այստեղ Կալկաթայում, ժամը 9-ից մի փոքր անց, եւ արդեն այս քաղաքի փողոցներով մարդկանց համախմբված հոսքերը անցնում են եւ կամ կանգ առնում վերջին անգամ մի պահ տեսնելու Մայր Թերեզային։ Կարծում եմ ասվել էր, որ մենք բոլորս ետ կնայենք եւ կզարմանանք, որ ապրել ենք այս 87-ամյա կնոջ ժամանակահատվածում, ում հուղարկավորությանը հազարավորներն են մասնակցում։ Հուղարկավորությունը կսկսվի մոտ կես ժամից եւ ինչպես թերթերից մեկն էր գրում այսօր Կալկաթայում, ժամանակն է, որ քաղաքը թույլ տա նրան հեռանալ, քաղաքը, որին նա նվիրել էր իր կյանքը։ Այժմ մենք շարժվում ենք դեպի մարզադաշտ, որտեղ կմատուցվի հուղարկավորման պատարակը։ Այժմ տեսնում ենք, թե ինչպես են ժամանում որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Կարծում եմ, սա Սոնյա Կանդին է, Հնդկաստանի նախկին վարչապետ Ռաջիվ Կանդիի այրին։ Քանի որ մենք անվանում էինք նրան Կալկաթայի Մայր Թերեզա, շատերն անտեղյակ էին, որ նա ուղարկել էր իր փերերին առավել քան 120 երկրներ եւ բացել աղքատների օգնության համար նախատեսված առավել քան 500 ապաստաններ ամբողջ աշխարհով մեկ։ Ուշագրավ նվաճում է սա ցանկացած անհատի համար։ Մարդիկ զարմանում են, երբ տեսնում են աղքատներին եւ մեր վերաբերմունքը այդ մարդկանց հանդեպ, բայց նրանք նաեւ զարմանում են, երբ Կալկաթայում տեսնում են մի ջերմություն, հավաքականություն, երբ նույնիսկ փողոցում պառկած մարդիկ հավաքված են մի վերմակի տակ։ 10 մարդ եւ բոլորը ծածկված են այդ մեկ վերմակով։ Դա նրանց միջև սիրո մեծությունն է։ Տառապանքն այստեղ շատ ավելի ֆիզիկական է եւ շատ ավելի նյութական։ Բայց որոշ այլ վայրերում, ուր մեր քույրերն աշխատում են, տառապանքն ավելի խորն է եւ ավելի թաքնված։ Կալկաթա կարող եք գտնել ամբողջ աշխարհում, եթե ունեք աչքեր ոչ միայն նայելու, այլ նաեւ տեսնելու համար։ Հանրության մեկ շաբաթվա սգից հետո եւ մինչ պետական պաշտոնական հուղարկավորության սկսվելը Սուրբ Թոմաս եկեղեցին փակվել է։ Այժմ առանձնանալու ժամանակն է Մայր Թերեզայի ընկերների, ընտանիքի, ինչպես նաեւ նրա գտասրտության միսիոներներ կրոնական միաբանության քույրերի, հայրերի եւ եղբայրների համար։ Մայրը միշտ այնտեղ էր լինում ուղղորդելու մեզ։ Մենք պետք է լինենք լի հավատով եւ վստահենք Աստծուն, ոչ թե ինքներս մեզ։ Մայրն այնքան բարի էր, այնքան մայրական, այնքան մոր նման, նա իսկական մայր է։ Անձամբ ես Հիսուսին եմ զգում, երբ ես նրա հետ եմ։ Նույնիսկ այդքան սարսափելի դեպքեր տեսնելով եւ շատ տառապող մարդկանց նա իր սրտում միշտ մի փոքրիկ երջանկություն էր պահում, ինչպես մի աղջիկ, ինչպես մի երիտասարդ աղջնակ։
Մայրն ասում էր, որ ուզում է մահանալ ոտքի վրա, նվիրաբերելով իրեն մինչև վերջին կաթիլը։ Դա մի ցնցում էր բոլորի համար։ Դա այնքան արագ տեղի ունեցավ։ Ամսի 5-ի առավոտյան մայրը արթնացավ մեջքի սուր ցավով։ Կալկատան նրա տունն էր, նրա սենյակը նրա տունն էր։ Նա շատ էր փափագում գնալ պատարագի, որքան էլ սուր ցավերի մեջ լիներ։ Միևնույն է, մայրը փափագում էր գնալ պատարագի։ Ահա նրա փոքր սենյակը, փոքր բազմոցով, փոքրիկ սեղանով, փոքր մաճակալով, առանց իսկ որևէ օդափոխիչի։ Նա կատարեց այդ ամբողջ օրվա աշխատանքը, ստորագրեց բոլոր նամակներն այնտեղ եղած եւ պատասխանեց հեռախոսազանգերին, քույրերին, ովքեր եկել էին իր մոտ։ Բայց մեկ վայրկյան, երբ ես դուրս եկա սենյակից եւ ոչ ոք չկար, նկատեցի, թե ինչպես նա պարզեց իր ձեռքը։ Դրեց տարապյալ Հիսուսի նկարի վրա, համբուրեց եւ օտային համբույր ուղարկեց Հիսուսին։ Եվ այդ ժամանակ ես հասկացա, որ նա կրկին սարսափելի ցավերի մեջ էր։ Ես ներս մտա մոր սենյակ եւ տեսա, որ նա անհանգիստ տատանում էր գլուխը։ Գիտեի, որ նա ցավերի մեջ էր, հետո տեսա նրա ձեռքը։ Ժամուտն անց 10 էր, ես լսեցի, որ մայրն ասում է չեմ կարող շնչել, երբ նա ասաց, որ չի կարող շնչել։ Անմիջապես հասկացա, որ դա սրտի նոպա է։ Չեմ կարող շնչել, կրկնեց նա, եւ ես գրկեցի նրան։ Հենց այդ պահին լույսերն անջատվեցին։ Էլեկտրականության անջատվելը նման էր այդ պահին մի բանի, որ երբևէ չէինք զգացել։ Երկու հոսանկագծերը միաժամանակ անջատվեցին։ Այդպիսի բան երբևէ չեմ հիշում։ Ամեն ինչը սև էր, մութ։ Մայրը տատանում էր գլուխը եւ մենք ստիպված էինք դուրս վազել, բերել դեղերը եւ ներարկումներ անել առանց լույսի, մթության մեջ։ Հետո լույսերը միացան եւ այդ պահին ես փորձեցի միացնել թթվածի նշանչարության գործիքին։ Կանչեցի քույրերից մեկին, որ օգնի ինձ, եւ երբ արդեն ավարտում էի, էլեկտրականությունը կրկին անջատվեց։ Այդ պահին, երբ լույս չկար, նույնիսկ ջրհամբոմբը չէր կարող աշխատել։ Փորձեցինք թթվածնի խողովակները պարզ եղանակով միացնել, բայց դրանք չաշխատեցին։ Բոլոր քույրերն այդ պահին դրսում էին, աղոթելով սերտ միության մեջ։ Ամեն ինչ շատ արագ էր ընթանում։ Քահանան եկավ եւ կատարեց հիվանդած օծումը։ Բժիշկը սկսեց աշխատեցնել բոմբը, միացնել թթվածինը։ Այդ ողջ ընթացքում մայրը գիտակցության մեջ էր։ Քահանան օծեց նրան։ Մինչ տանում էր հիվանդած օծումը, նա գիտակցում էր, որ արդեն հեռանում է։ And the last sacrament was going on. She realized that she was going. Because she was attentively following the prayer. The next thing was that she just looked up. Հետո նա վերև նայեց, երկու շունչ քաշեց եւ կարծեմ այդ պահին էր, որ մայրը փակեց աչքերը։ Նա պայքարեց կյանքի համար, բայց անձնվելու այդ պահը շատ խաղաղ անցավ։ Նա պարզապես փակեց աչքերը։ Ես դուրս եկա եւ հենվեցի ամանեղենի պահարանին։ Եվ ապա քույրերից մեկը դուրս եկավ եւ ասաց մեզ, որ մայրը մահացավ։ Mother Teresa of Calcutta has died at the age of 87. Beloved throughout the world for her work with... La Madre Teresa, esperanza de los pobres, ha muerto. El mundo entero se viste de luto y se despide de la Madre mourns the loss of Mother Teresa, who died last night in her beloved city, Calcutta. Celle qui a aidé les pauvres du monde entier pendant presque 50 ans vient de nous quitter. Ils sont aujourd'hui des milliers à pleurer la perte de cette sainte vivante. She was called a living saint for her work with the Pope for almost 50 years. World leaders and people from many countries are expected to arrive in Calcutta.
Նա ծնվել էր Մակեդոնիայում, ալբանական ընտանիքում, նրա անունը Ագնես էր։ Մեծանալով որպես կաթողիկե, նա դեռ վաղ հասակում որոշեց նվիրել իր կյանքը Հիսուսին։ 3 երեխաներ կային նրանց ընտանիքում։ Նա հեռացավ տնից դեռ 18 տարեկան հասակում։ Ակնկալվում է, որ նրա ամենամոտ դեռ ողջ ազգականը քրոջ դուստրը կմասնակցի պետական ուղարկավորության արարողությանը։ Նա երիտասարդ աղջիկ էր, երբ միացավ Լորետոյի իռլանդացի քույրերին, եւ 1929 թվականին նրան ուղարկեցին Կալկաթա, որտեղ նա դասավանդեց մոտ 20 տարի։ Նա սովորական մայրապետ էր, ով դասավանդում էր մասնավոր օրորտաց դպրոցում մինչև 1948 թվականը, երբ նա լքեց Լորետոյի քույրերին, հիմք դնելու գտասրտության միսիոներներ քույրերի նոր միաբանությանը, ծառայելու աղքատներից ամենաաղքատներին։ Հաջորդող տարիներին գտասրտության միսիոներներն աճեցին, ընդգրկելով եղբայրների, քահանաների, համագործակիցների և կամավորականների ողջ աշխարհով մեկ։ They don't need to know me and to know my background. Պաշտոնապես Մայր Թերեզան թողեց գտասրտության միսիոներների ընդհանուր մեծավորուհու իր պաշտոնը 6 ամիս առաջ։ Նա մինչև վերջ շարունակում էր սերտորեն աշխատել իրեն փոխարինելու եկած քույր Նուրմելայի հետ։ Մայր Թերեզան հետևում էր իր հիմնած միաբանության աճին մոտ կես դար, որն այժմ ընդգրկում էր աղքատներին ծառայելու եկած շուրջ 4000 քույրերի ամբողջ աշխարհով մեկ։ Նրանք կարիք չունեն ճանաչելու ինձ և իմ անցյալը։ Ես այն եմ, ինչ կամ Աստծո աչքերում, բայց մարդկանց համար շատ կարևոր է սիրել աղքատներին։ Նյութական աղքատությունը միշտ կարող է բավարարել նյութականով, սակայն անցանկալիները, չսիրվածները, ամենատարրական հոգատությունից զրկվածները, մոռացվածները, միայնակները, դա ավելի մեծ աղքատություն է։ Տառապյալ Քրիստոսն իսկապես ապրում է մեզանից յուրաքանչյուրի մեջ, տարբեր ձևերով։ Հիսուսի միայնությունը, Հիսուսի ցավը և տառապանքը Գեթսեմանիում, որն արյուն քրտինքի պատճառ էր, կարծում եմ, որ շատ ավելի մեծ տառապանք էր, քան նույնիսկ ինքնին խաչելությունը։ Խաչելությունը ժամանակավոր էր և մարմնական, բայց միայնության ցավը, մերժված և լքված լինելու ճգնաժամը պատճառն էին այդ արյուն քրտինքի։ Կարծում եմ, որ այսօր մենք տեսնում ենք, որ միայնությունը վերապրվում է շատ ու շատ հարուստ երկրներում։ Մարդիկ անցնում են անցանկալի և մերժված լինելու չարչարանքի միջով։ Բայց ես կարծում եմ, որ Աստծո հանդեպ մեր սերը և Աստծո կողմից մեր սիրված լինելը արտահայտելու ամենահասարակ ճանապարհը այն է, ինչ եկել էր սովորեցնելու մեզ Հիսուսը՝ սերը միմյանց հանդեպ։ It is not how much we do, how big the thing. Կարևորն այն չէ, թե որքան ենք մենք անում, որքան մեծ են մեր կատարած գործերը, այլ այն, թե որքան սեր ենք մենք ներդնում դրանք կատարելու մեջ։ Քանի որ բոլորս մարդ արարածներ ենք և մեզ համար դա շատ փոքր է երևում։ Բայց երբ այդ տրվում է Աստծուն, Աստված անսահման է և այդ փոքր գործողությունը դառնում է անսահման գործողություն, որովհետև Աստված անսահման է, նրա համար չափ գոյություն չունի։ Դա շատ կարևոր է յուրաքանչյուրի համար, ոչ միայն մեզ կրոնավորներիս, այլ ամեն մարդու և կյանքի ամեն մի ձևի համար։ Մենք պետք է սրբություն գտնենք այն աշխատանքի մեջ, որն Աստված վստահել է մեզ, պարգևելով մեզ հատուկ շնորհ։ Այո, մեզանից յուրաքանչյուրին նա պարգևել է հատուկ շնորհ։ Միգուցե ես կարող եմ միայն կարտոֆիլ կճվել, բայց ես պետք է այդ գործը գեղեցիկ անեմ։ Սա գործով արտահայտված իմ սերն է Աստծո հանդեպ։ Կարևորն այն չէ, թե որքան ենք մենք անում, այլ այն, թե որքան սեր ենք ներդնում դա անելու մեջ։ Սա է ավելի կարևոր Աստծո համար ու նաև մեզ համար։ That week was Այդ
Այդ շաբաթը վիթխարի սիրո շաբաթ էր, ամբողջ աշխարհի մարդկանց սիրո զեղումն էր։ Մարդիկ եկել էին բոլոր վայրերից։ Կալկաթայի ժողովուրդը տեսնում էր, թե որքան են մարդիկ տենչում գալ մոր մոտ։ Նրանք կանգնեցին անձրևի տակ, արևի տակ, ժամեր ու ժամեր շարունակ։ Ժամը 8-ին նրանք կբացեն Սուրբ Թոմաս եկեղեցու դռները։ Նրանք միայն թռուցիկ մի հայացք կգցեն մոր վրա, ոտքերի մոտ կխոնարհվեն, կթողնեն ծաղիկներ եւ իրենց ցանկությունները եւ կբաժանվեն նրանից, հեռանալով մյուս դռնից։ Սա մի շատ գեղեցիկ ու կարևոր արարողություն էր Կալկաթայի համար։ It was such beautiful arrangements in Calcutta. After the third day, Երրորդ օրը ժամը 4-ից հետո կդադարեցվի մարդկանց հավաքը, որպեսզի քույրերը կարողանան առանձնանալ մոր հետ։ God's love is infinite, full of tenderness. Աստծո սերն անսահման է, լի է քնքշությամբ, կթասրտությամբ, լի է ներողամտությամբ, բարությամբ, հոգատարությամբ։ Նշանակություն չունի գույնը, ցեղը, ազգությունը, կրոնը, հինդու թե հրեա, մուսուլման, բուդդայական, կոմունիստ, քրիստոնյա։ Ամեն մի տղամարդ, կին, երեխա Աստծո երեխան է, ստեղծված Աստծո նմանությամբ։ Եվ սա ամենագեղեցիկ մասն է, երբ որ մենք գիտակցում ենք, որ ստեղծված ենք միևնույն սիրով ձեռքով, որ մենք եղբայրներ ու քույրեր ենք, եւ սիրելու այդ արարքը Քրիստոսի ներկայության կենդանի իրականությունն է։ And that love in action is the living reality of the presence of Christ. A person may come dressed in a sari or Մարդը կարող է կրել հնդկական կամ եվրոպական հագուստ, արաբական հագուստ, տարբերություն չկա, քանզի Հիսուսը շատ հստակ ասել է, ինչ որ անում ես իմ եղբայրներից ամենափոքրին, այդ ինձ ես անում։ Այդ նույն Հիսուսն էլ ասաց, ես քաղցած էի, ես մերկ էի, ես հիվանդ էի, դու արեցիր դա ինձ։ Երբ երեխա ես ընդունում իմ անունով, դու ինձ ես ընդունում։ Եթե իմ մի բաժակ ջուր ես տալիս մեկին, այդ ինձ ես տալիս։ Ինչ որ անում ես իմ եղբայրներից ամենափոքրին, այդ ինձ ես անում։ Դժվար է բացատրել, բայց մեկ անգամ որ գիտակցես այդ ներկայությունը, այդ ժամանակ կհասկանաս, որ ում որ հպվում ես, ում որ սիրում ես, կուղեկցի հնդկական բանակը, եւ քանի որ սա պետական արարողություն է, սա մի հազվագյուտ պատիվ է մակեդոնական ծագումով այս կնոջ հանդեպ, ով եկել էր այստեղ մոտ 60 տարի առաջ։ Եվ ահա տեսնում եք, թե ինչպես է թափորը դուրս գալիս Սուրբ Թոմաս եկեղեցու հսկա դռներից։
Հինդուիստ ես թե մուսուլման, Կալկաթայում այսօր այն ամենի համար, ինչ Մայր Թերեզան արել է, նրան վեր են դասում կրոնից ու ազգությունից։ Նրա մարմինը դրված է այն կարգի վրա, որտեղ դրվել էին Մահատմա Գանդիի և Ներուի մարմինները։ Այն, ինչին ականատես եք լինում հիմա, բացառիկ մի պահ է ոչ միայն Հնդկաստանի, այլ ողջ 20-րդ հարյուրամյակի համար։ Մայր Թերեզան, մի կին, որ եկել էր խորհրդանշելու հոգածությունը, սերն ու հավատքը։ What you are witnessing is a historic moment, not just in this city or in the state of India, but really in the 20th century. Անթիվազմությամբ բարձրաստիճան պաշտոնյաներ տարբեր երկրներից ժամանել են այստեղ մասնակցելու արարողությանը, թագավորներ, թագուհիներ, նախագահներ ու նախարարներ։ This cortege is approaching, and the body of Mother Teresa in that white coffin will be brought in and laid upon a dais here at the Netaji Stadium in Calcutta. A number of dignitaries have arrived, as we mentioned earlier. First Lady Hillary Clinton is here. We also have Sonia Gandhi, the wife. There are also the Queens of Jordan, Queen Noor, Queen Paola of Belgium, and Queen Sophia are expected here. There are, from Britain, the Duchess of Kent. There are also kings, prime ministers, queens, and first ladies. The President of India, the President of Italy, of Albania. Mother Teresa was born of Albanian parents. Again, we're seeing... The aim of our congregation, the aim of our existence is not just to do that work. The aim is to satiate the thirst of God. Կտասրտության միսիոներների մեր միաբանության նպատակը, մեր գոյության նպատակը ոչ միայն այդ աշխատանքը կատարելն է, նպատակը Աստծո ծարավը հագեցնելն է, Հիսուսի ծարավը խաչի վրա, սիրելու համար այն հոգիները, ովքեր նրա կողքին են, ովքեր աղքատներից ամենաաղքատն են։ Քրիստոսի այդ քաղցը խաչի վրա, Քրիստոսի այդ ծարավը խաչի վրա հագեցվում է գործով, արտահայտված մեր սիրով, որպես կանոն դա սկսվում է ժպիտից, հպման, շփման ժպիտից։ Այն թե ինչպես են կպվում մարդկանց, ինչպես ենք նվիրաբերում մեզ մարդկանց, այդ ամենը գործով արտահայտված սերն է։ Դրա համար մարդիկ, ովքեր շփվում են քույրերի հետ, Քրիստոսի ներկայությունն են զգում այդ հպման մեջ, եւ քույրերն էլ իրենց հերթին Հիսուսի ներկայությունն են զգում աղքատների տեսքով քողարկված այդ մարդկանց հետ շփվելիս։ Միշտ չէ, որ սա հեշտ է, բայց սա գեղեցիկ եւ հիանալի ճանապարհ է, եւ մեր այդ գործողությունների մեջ իսկապես Աստծո ներկայությունն է արտահայտվում։ Մարդիկ գիտականորեն կամ այլ կերպ փորձում են ապացուցել, որ Աստված եղել է։ Հիմա մենք կարող ենք ամեն ինչ անել, կարող ենք տալ կյանք, կործանել կյանք, այնքան շատ բան կարող ենք անել։ Աստված եղել է, նրա վեհությունը եղել է, նրա մեծությունը եղել է, արարումը եղել է։ Մարդիկ փորձում են ապացուցել դա։ Այնուամենայնիվ, աղքատների ներկայությունը եւ այդ աշխատանքը եւ ամբողջ աշխարհում սիրո արտահայտումը գործով, այս ամենն ապացուցում է, որ Աստված է։ The love in action that's going throughout the world is proving that God is. Այդ կինը, ով արժանացել էր ամենաբարձր պատիվների, ստացել էր խաղաղության Նոբելյան մրցանակ 1979 թվականին, ինչպես ասում էին կոմիտեի անդամները, նույն ինքն էր նաև աղքատության խորհրդանիշն ու աշխարհի խաղաղությանը նպաստողը։ Նույնիսկ իր կյանքի վերջին տասնամյակների ընթացքում Մայր Թերեզան ապաստաններ բացեց աշխարհի ամենաանհանգիստ վայրերում, նաև նախկին խորհրդային միությունում, Կամբոջայում, Իրաքում եւ Ալբանիայում։ Նա իր քույրերին այդ վայրերը բերեց անաղմուկ եւ առանց լրատվամիջոցների ուշադրությունը գրավելու։ Նա երբեք չներգրավվեց քաղաքականության մեջ։ Նրա նպատակն էր, ինչպես նա ինքն էր ասում, քնքշանք ու սիրով լի հոգացություն տալ նրանց, ովքեր չունեին այդ եւ միայնակ էին։ Forgiveness is a
Ներողամտությունը խաղաղության ամենամեծ արկայությունն է։ Միայն երբ մենք չենք ներում միմյանց եւ ապրում ենք խռովության մեջ, նախանձության ու դժբախտության մեջ, քանի որ սիրում ենք գործով, նաեւ ատում ենք գործով։ Like you have love in action, you also have hatred in action. And no one hates God more Եվ ոչ than ոք the չի ատում Աստծուն առավել, քան Սատանան։ Նա գործի է վերածում այդ ատելությունը Աստծուն հանդեպ, քայքայելով եւ ստիպելով մեզ by մեղք destroying գործել։ us, by making us commit sin. It is not a question Հարցն այն չէ, թե որքան մեծ կամ որքան փոքր։ Մեղքը միշտ Աստծուն մերժելն է։ Սատանան կայտակղում է մեզ ոչ այնքան մեզ անձամբ վնաս պատճառելու համար, որքան մեր մեջ Աստծուն կործանելու համար։ Նրա նպատակը դա է, ոչ այնքան ես կամ դու։ Մենք ոչինչ ենք, նա Աստծո դեմ է։ It's against God that he is, and a hatred to God. And that's a really very difficult poverty to remove. Այս տեսակ աղքատությունը շատ դժվար է վերացնել։ Հոգևոր աղքատությունը, հատկապես Աստծուն կորցնելը, Աստծո հետ միությունը կորցնելը, այսինքն այսօր փողի ագահությունը, մեծարանքի, փառքի ագահությունը զբաղեցնում է մեր կյանքում Աստծո ներկայության տեղը, եւ դա շատ մեծ աղքատություն է։ Glory is taking the place of God's presence in many lives, and that's a very, very great poverty. But there is when the wonderful mercy of God comes. Loving Father is the Սիրո loving Father հայր։ for us all. Նա սիրալիր հայր է մեզ բոլորիս համար։ To forget. Միշտ պատրաստ ներելու, մոռանալու։ Նա միշտ այնտեղ է։ Մենք ստիպված չենք հեռու գնալ նրան փնտրելու համար, քանզի նա հենց սրտի ներսում է, սիրելով մեզ, կանչելով մեզ, պաշտպանելով մեզ քնքշությամբ եւ սիրով։ Մենք շատ սիրո կարիք ունենք ներելու համար, եւ մենք շատ հեզության կարիք ունենք մոռանալու համար։ Ներողամտությունը կատարյալ չէ, քանի դեռ մենք չենք մոռանում։ Այնքան ժամանակ, որքան մենք չենք կարող մոռանալ, մենք իրականում դեռ լիովին չենք ներել։ Եվ ահա թե ինչպես ենք մենք վիրավորում մեկս մյուսից։ Մենք վերհիշում ենք երեկվա օրը եւ շարունակ կրկնում ենք։ Դա նշանակում է, որ մենք չենք մոռացել։ Մոռանալու համար հեզության կարիք ունենք։ Ահա թե ինչու շատ կարեւոր է սովորել հեզ լինել։ Դա այն գեղեցիկ գաղափարներից մեկն է, որ Հիսուսը խնդրում է մեզանից։ Սովորիր ինձանից, որովհետև ես համեստ եւ հեզ եմ սրտով։ Նրա համար առաջնայինը համեստությունն է։ Համեստությունը միմյանց հանդեպ, համեստությունը մեր եղբայրների եւ քույրերի հանդեպ, եւ հեզությունը Աստծո հանդեպ։ Եվ այսպես երկուսն էլ, համեստությունը եւ հեզությունը։ Համեստությունը կամ սերը կամ կարեկցանքը, ինչպես որ կցանկանաք անվանել այն, լրացնում է ներողամտությունը։ Քանզի ինչ որևէ մեկին ներելը, մենք պետք է գիտակցենք, որ ներողամտության կարիք ունենք։ Եվ ահա թե որտեղ է հայտ գալիս սրտի հեզությունը։ Եվ հենց ներողամտությունն է խաղաղության ամենամեծ արկայությունը։ Հիշարժան եւ պատմական մի օր է այսօր։ Կարծում եմ, որ նույնիսկ այստեղ գտնվող մարդիկ զարմացած են, որ Մայր Թերեզայի հանդեպ ապրումների եւ զգացմունքների այսպիսի զեղում կա։ Forgiveness is the greatest presence of peace. Ահա տեսնում եք ուղարկավորության թափորը, որն ուղեկցում է Մայր Թերեզայի մարմինը, ինչ շուտով կսկսվի արարողության պաշտոնական մասը։ Where the funeral services will be now enter their formal stages with a funeral mass. This is a memorable and it is an historic day here. I think a great many people here are even surprised that there has been such an
outpouring of emotion and sentiment for Mother Teresa. Funeral cortege of Mother Teresa, dubbed the Saint of the Slums here in Calcutta and around the world. The funeral cortege is heading now towards the indoor stadium where the funeral service is scheduled to begin. We have been created to love and to be loved. There's a part in our Մենք body ստեղծված ենք սիրելու եւ սիրված լինելու համար։ for that love. Մեր մարմնի ներսում մի մասնիկ կա, որը տենչում է այդ սիրուն եւ կարող է տալ այդ սերը։ Ես տեսնում եմ, որ մարդիկ այնքան զբաղված են, որ ժամանակ չունեն նույնիսկ ժպտալու միմյանց։ Ժամանակ չունեն հաճույք ստանալու միմյանցից, լինելու միասին, ժպտալու միասին, աղոթելու միասին։ Հայրը, մայրը շատ զբաղված են, երեխաներն անուշադրության են մատնված, բայց կրկին նրանք ժամանակ չունեն խոսելու իրենց երեխաների հետ, խոսելու ընտանիքի անդամների հետ։ Երեխաները սիրել են սովորում ստանալով այդ կնքշությունը եւ սերը իրենց մորից եւ հորից։ Ահա թե ինչու է այդքան կարեւոր երեխայի կյանքի համար ծնողի այդ ջերմությունը, այդ սերը, այդ կնքշությունը։ Անհամաձայնությունն էլ միշտ ի հայտ է գալու, բայց դա մարդկային կյանքի մասն է։ Դա ստիպում է մեզ առավել մտերիմ դառնալ միմյանց հետ, երբ հասկանում ենք մեկս մյուսի տկարությունը։ Շատ կարևոր է ընդունել միմյանց, այնպես, ինչպես որ կանք։ Սա սիրո սկիզբն է, եւ որպեսզի ունակ լինենք սիրելու, մենք կարիք ունենք աղոթելու։ When we understand the weakness of each other. It's very important to accept each other as we are. And that's the beginning of love. And to be able to love, we need to pray. God speaks in the silence of the heart. Աստված խոսում է սրտի լռության մեջ։ Մենք լսում ենք, եւ հետո մենք ենք խոսում Աստծո հետ մեր սրտի լիությունից։ First we listen. Սկզբում մենք լսում ենք, Աստված խոսում է, հետո մենք խոսում ենք, եւ Աստված լսում է։ Այս կապը աղոթքն է, միասնությունն է Աստծո հետ։ Աղոթող հոգին, աղոթքի պտուղը հավատքի խորացումն է, իսկ հավատքի պտուղը սերն է։ Սիրո պտուղը ծառայելն է, ծառայելու պտուղը խաղաղությունն է։ Ահա թե ինչու մենք կարիք ունենք աղոթելու, ավելի մաքուր սիրտ ունենալու համար։ Եթե ավելի մաքուր սիրտ ունենք, մենք կարող ենք տեսնել Աստծուն, իսկ երբ տեսնում ենք Աստծուն, մենք բնականաբար կսիրենք միմյանց։ Դա նշանակում է, որ տեսնում ենք, նայում ենք, եւ հետո ձեռք ենք մեկնում ծառայելու, եւ նվիրում ենք մեր սերտերը սիրելու։ Our hands to serve and our hearts to love. And that's the beginning of holiness. It is here that a funeral mass is about to get underway. A funeral mass that will be a rich mixture Of all of India's faiths, Hindus, Muslims, Sikhs, Buddhists. India decided to give birth. Հնդկաստանը որոշել է պետական մասշտաբով հուղարկավորություն կազմակերպել։ Պետական հուղարկավորությունը մեծ պատիվ է նրա համար։ Նա երբևէ չէր երազել այդ մասին, բայց պետք է ընդուներ այն հանուն Աստծո փառքի եւ մարդկանց բարօրության։ Երևի ամենամեծ պատգամը, որը նա տվել է աշխարհին, դա մարդկային կյանքի արժեքն է եւ արժանապատվությունը։ Ողջ մարդկային կյանքը թանկարժեք է, ինչպիսի վիճակում էլ որ այն գտնվի, արգանդից մինչև գերեզման։ Այսօր Հռոմի Պապ Հովհաննես Պողոս II անունից, ով այստեղ է ինձ ուղարկել, տալիս եմ ձեզ վերջին երկրային հրաժեշտը եւ նրա անունից շնորհակալություն եմ հայտնում այն ամենի համար, ինչ արել եք ողջ աշխարհի աղքատների համար։
Նրա անունից եմ դնում ձեր տագաղին մեր խորին երախտապարտության ծաղկեփունջը, թանկագին Մայր Թերեզա, եղիր խաղաղության մեջ, թանկագին Մայր Թերեզա, աղոթիր մեզ համար, ամեն։ The flower of our deepest gratitude. Dear Mother Teresa, rest in peace. Dear Mother Teresa, pray for us. Amen. This is the Lamb of God who takes away the sins of the world. Happy are those who are called to his supper. Bring me to everlasting life. We feel blessed that a saint like Mother Teresa lived amongst us in total dedication to truthful living and as an embodiment of compassion and humility. But it is not human gifts and human achievements. Ամեն դասակարգի, երկրի եւ կրոնի պատկանող մարդկանց այս բազմությանն այստեղ է բերել ոչ թե մարդկային շնորհները, մարդկային նվաճումները, այլ մենք գտնվում ենք մի բազմության կենտրոնում, որը մոր սիրո պտուղն է Աստծո եւ Հիսուսի եղբայրներից ամենափոքրի հանդեպ։ His Excellency, the President of Albania, Minister of West Bengal, His Excellency, the President of Ghana, Majesty Queen Sofia of Spain, His Excellency, the Ambassador of Israel, Ambassador of Austria, His Excellency, the President of Italy, Her Majesty the Queen of Belgium, the Kakodoi of Japan, Her Majesty the Queen of Jordan, First Lady of the United States of America, Excellency the First Lady of France, Excellency, the Prime Minister of Bangladesh, Royal Highness the Duchess of Kent, Prime Minister of India, Excellency, Mrs. Chrétien of Canada, Excellency Ambassador of Cuba, His Excellency, the President of India. May Christ, the Good Shepherd, lead her safely home, and may she be happy forever with all the saints in the presence of the eternal King. Externally you see just bread. Արտաքինից դա միայն հաց է, բայց իրականում դա Հիսուսն է։ Արտաքինից տեսնում ես աղքատներին, բայց իրականում դա Հիսուսն է։ Դժվար է բացատրել, դա սիրո խորհուրդ է։ Դա այն գաղափարներից մեկն է, որին մարդկային միտքը չի կարող հասնել, բայց միտքը ստիպված է ենթարկվել։ Այդ նա է։ Այդ նրան ենք ընդունում եւ նրան ենք ծառայում։ Գործով արտահայտված մեր սերը Քրիստոսի հանդեպ նրան ծառայելն է աղքատների մեջ, քանզի նա շատ հստակ ասել է. Ինչ որ անում ես իմ եղբայրներից ամենափոքրին, այդ ինձ ես անում։ Եվ համոզվելու համար, որ հասկանում ենք, նա ասաց, որ մահվան ժամին մենք կդատվենք այն բանի համար, թե ինչպիսին ենք եղել։ Ես քաղցած էի, ինձ ուտելիք տվեցիր, ես ծարավ էի, ինձ խմելու բան տվեցիր, ես մերկ էի, ինձ ծածկեցիր, ես հիվանդ էի և բանտարկված, դու այցելեցիր ինձ, ես անտուն էի, ինձ ներս առար, արի իմ հոր օրհնյալը։ Come, you blessed of my Father. A young girl and a young boy. That's why right from the beginning, even the younger sisters have to be taught of that presence in the Eucharist and His presence in the poor. God grieved
And that these two presence, that's only one presence actually. Դեռ սկզբից ամենաերիտասարդ քույրերը պետք է ուսուցանվեն նրա ներկայության մասին հաղորդության մեջ եւ նրա ներկայության մասին աղքատների մեջ։ Սրանք երկու ներկայություններ չեն, իրականում մեկ ներկայություն է։ Այն նման է երկու սերերի, որոնք իրականում մեկ սեր են։ Դրա համար սկսիր օրնաղոթքով, պատարագով, սուրբ հաղորդությամբ։ Միայն երբ ընդունենք նրան որպես կյանքի հաց, այո, նա ստեղծել է կյանքի հացը, որպեսզի կյանք տա մեզ։ Եվ այդ կյանքի ընդունումը տալիս է մեզ ուժ եւ արիություն, ուրախություն եւ սեր, հպվելու նրան, սիրելու նրան, ծառայելու նրան։ Առանց նրա մենք չէինք կարող դա անել, բայց նրա հետ կարող ենք ամեն ինչ։ Եվ ահա պատարագն ավարտվեց ու Մայր Թերեզայի մարմինն այժմ դուրս են բերում։ Նրանք ուղեկցեն դեպի կենտրոնական տուն, եւ ապա հանրային այս արարողակարգից հետո այնտեղ տեղի կունենա առանձնական արարողություն։ Coming back along the streets of Calcutta to her headquarters known as Mother House. There, after a very public funeral service, there will be a private burial inside Mother House. I never forget you, Mother. I never forget you. We decided to bury Mother in Mother House. Մենք որոշեցինք թաղել նրան միաբանության կենտրոնական տանը, քանզի բոլորս գիտենք, որ ուզում ենք մայրը մեզ հետ լինի, եւ բոլորս գիտենք, որ նա սիրում էր կենտրոնական տունը։ Ուր էլ որ գնար, նա միշտ ուզում էր վերադառնալ Կալկաթա, իսկ Կալկաթայում կենտրոնական տուն։ Ես համոզված էի, որ մեր շուրջ անսահման խաղաղություն եւ շնորհ կար։ Christ was the first to rise from the dead, and we know that he will raise up our mortal bodies to be like his in glory. Holy Mary, Mother of God, pray for us sinners. It was a moment of tremendous, you all know what it means when the body is going down to the tomb.
found there is a lot of peace and grace around us. With all of us around Mother, we remained there, we prayed, we cried, and we surrendered. I believe Mother is in heaven and she is alive in the heart of each of us. Very, very special. When we die and go home to God, for death is nothing else but going home to God. He will judge us on what we have been to each other. How we loved each other. Dear Jesus, help us to spread your fragrance everywhere we go. Flood our souls with your spirit and life. Penetrate and possess our whole being. Բոլորս հավաքված մնացինք նոր շուրջը, այստեղ մենք աղոթում ենք լացում, բայց վերջապես հանձնվեցինք։ Ես հավատում եմ, որ Մայրը երկնքում է և որ նա ողջ է, մեզանից յուրաքանչյուրի համար նա շատ հատուկ է։ Մահն այլ բան չէ, քան գնալ տուն, Աստծո մոտ։ Նա մեզ պիտի տատի այն բանի համար, թե ինչպիսին ենք եղել միմյանց հանդեպ, ինչպես ենք սիրել միմյանց։ Սիրելի Հիսուս, օգնիր մեզ տարածել քո բույրն ամենուրեք, ուր որ գնում ենք, լցրու մեր հոգիները քո ոգով և կյանքով։ Թափանցիր մեր ողջ էության մեջ և տիրիր նրան, որպեսզի մեր ողջ կյանքում լինենք միայն քո ճառագող լույսը։ Փայլիր մեր մեջ այնպես, որպեսզի յուրաքանչյուր ոք, ում հետ շփվում ենք, զգա քո ներկայությունը մեր մեջ։ Թույլ տուր նրանց զգալ և տեսնել միայն Հիսուսին։ Մնա մեզ հետ և մենք կսկսենք փայլել այնպես, ինչպես դու, այսինքն փայլել որպես լույս մյուսների համար։ Հիսուսի լույսը կլինի ամբողջովին քեզանից, դա չենք լինի մենք, դա կլինես դու, ով փայլում է մեր մեջ։ Թույլ տուր կովաբանել քեզ այնպես, ինչպես սիրում ես, փայլելով մեզ շրջապատողների վրա։ Թույլ տուր քարոզել ոչ թե լոկ բառերով, այլ մեր օրինակով։
թույլ տուր քարոզել ոչ թե լոկ բառերով, այլ մեր կյանքի օրինակով։ Այս մեծ համակրանքի ազդեցությունն ու ուժը եւ ակնհայտ սիրոլիությունն է կրում մեր սիրտը քո հանդեպ։ Let us preach you without preaching, not by words, but by the catching force, the sympathetic influence of what we do, the evident fullness of the love our hearts bears for you.